Եթե դիետա պահող լինեիր, դու շուտվանից կնիհարեիր։ Հիմա տես ինչ ենք մենք ուտում։ Օրինակ, դիետայի ժամանակ չի կարելի վաֆլիներ ուտել, որովհետև մեջը կա սպիտակ ալյու, շաքարավազ և այլն։ Դրեն էլ սենց պաղ-պաղակ են դնում, քաղցր սիրոպ են լցնում, ուտում են, վայելում են համը։ Պատկերացրեք, նույն համը կարելի է ստանալ վաֆլի ուտելով ու նիհարել, որովհետև ստեղ չկա ոչ ալյուր, ոչ յուղ, ոչ շաքարավազ, այլն։ Ուտում ու նիհարում ես։ Մենք ոչ մի դիետա չենք պահում, երբեք չենք պահելու։ Մենք կարող ենք ուտել ամեն ինչ։ Հասկացեք դա ու թարգեք այդ մտածելակերպը, դիետիկ մտածելակերպը։ Herbalife-ը դա առողջ սնունդ է բոլորի համար։ Երբ որ բավական ինֆորմացիա կստանաք Herbalife-ի մասին, վազելով կգնաք, կգաք ու կպատվիրեք։ Երբեք կյանքում ոչ մի դիետա մի պահեք, որը ունի անուն։ Չպիտի մեր սնվելը ունենա անուն։ Մենք պետք է բազմատեսակ սնվենք, համով սնվենք, միրգ ա պետք, հատապտուղ ա պետք, կաթնամթերք ա պետք, միս ա պետք, ձուկ ա պետք, հացն էլ ա պետք։ Ճիշտ քանակության, ճիշտ տեսակի հաց։ Ես նիհարել եմ 20 կիլո, հետո 13 կիլո ու արդեն, և արդեն 12 տարի քաշս պահում եմ։ Իսկ եթե ես դիետաներ պահեի, ես այս 12 տարվա ընթացքում ճոճոնակի նման քաշս կբարձրանայի, կիջեցնեի, կբարձրանայի, կիջնեի, կբարձրանայի, կիջնեի, հետո կհոգնեի, կասեի, լավ, մի անգամ ենք ուտում, մի անգամ ենք ապրում, պիտի ուտեմ, խմեմ, հաճամ։